Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում իր ռազմավարությունը վերահաշվարկելու շրջանակներում ԱՄՆ-ն չունի Չինաստանի հետ հարաբերություններում փոփոխություններ իրականացնելու մտադրություն։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Չակ Հեյգելը հարավարևելյան ասիական երկրների ընկերակցության գագաթաժողովի ժամանակ։ Նախագահ Բարակ Օբաման, արտգործնախարար Ջոն Քերին և ես չինացիներին համարում ենք բարեկամներ։ Մեր միջև կան տարբերություններ, մրցակցություն, որոշ հարցերում տարաձայնություններ, սակայն հաստատ է, որ մենք թշնամիներ չենք, ասել է Հեյգել, ավելացնելով, թե ԱՄՆ-ն ու Չինաստանը շատ հարցերում են համագործակցում, որտեղ կան համատեղ շահեր։ ԱՄՆ-ի արտգործնախարար Ջոն Քերին ուրբաթ օրը վերադարձավ Վաշինգտոն, որը արտասահմանյան այս ուղևորության սկզբում եղել էր մերձավոր արևելքում, փորձելով հունի մեջ դնել Իսրայելի և Պաղեստինցիների միջև խաղաղության բանակցությունները։ Սակայն հանդիպումները այստեղ դրական նշանակալի առաջընթաց չէին գրանցել։ Իր ճամփորդության վերջին օրը Մարոկոյում նա հայտարարեց, թե ԱՄՆ-ի ջանքերն ու ժամանակը ունեն սահման և չեն կարող շարունակ երկարել, եթե կողմերը իրենք չունեն կառուցողական քայլեր իրականացնելու համար անհրաժեշտ եռանդ։ Նա հիշեցրեց, որ այս հակամարտության կողմերը փակուղային կացության մեջ հայտնվելու համար շարունակ մեղադրում են միմյանց։ Նա տեղեկացնում է, որ որևէ օգուտ չեն տվել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի և Պաղեստինցիների նախագահ Մահմուդ Աբասի հետ 5-7 օրվա իր հեռախոսազրույցները։ Ցրտաշունչ ծմերից հետո տաքանում է ոչ միայն ԱՄՆ-ի եղանակը, այլ նաև տնտեսությունը։ Մարտ ամսին աշխատանքի անցել մինչ այդ գործազուրկ 192,000 ամերիկացի։ Գործազրկության մակարդակը այս պահին կազմում է 6.7%։ Մասնագետների խոսքերով այն համեստ, բայց ընդունելի ցուցանիշ է, սակայն ոչ այնքան լավ, որը խոսեր տնտեսության արագաճի մասին։ Չնայած անշարժ գույքի շուկայում առկա դժվարություններին, նկատելի թվով տեղեր են բացվել շինարարության բնագավառում, աճ է գրանցվում ավտոմեքենաների վաճառքում, ապահովելով նոր տեղեր ավտոարդյունաբերության բնագավառում։ ԱՄՆ-ի մշակվում են նոր օրենքներ, որոնց համաձայն բոլոր նոր ավտոմեքենաները պիտի ունենան միմյանց հետ հաղորդակցվելու համար անհրաժեշտ տեխնոլոգիական նոր միջոցներ։ Այն տրանսպորտի նախարարության համաձայն նկատելորեն կնվազեցնի ԱՄՆ-ի ճանապարհային վթարները և խցանումների թիվը։ Տեխնոլոգիական նոր համակարգը կապ է հաստատում ավտոմեքենաների միջև և նախազգուշացնում վարորդներին մյուս ավտոմեքենայի մոտ գտնվելու մասին։ Երթևեկության այս կանոնը ուժի մեջ է մտնելու 2017 թվականի սկզբին, մինչև նախագահի պաշտոնից Օբամայի հեռանալը։ Մինչ այժմ այս միջոցներով փորձարկումների է ենթարկվել 3000 ավտոմեքենա, բեռնատար և ավտոբուս, որոնք որսում են 270 մետրից մոտ գտնվող բոլոր ավտոմեքենաների արագության տվյալները։